Բարև բարեկամներ։ Երկիր մեդիայի եթերում ազգային օրա կարգն է։ Ակնհայտ է, որ մենք շարունակում ենք ապրել լարված, տխուր եւ մտահոգ օրեր։ Պատերազմի ապարտության հետեւանքով նաեւ քաղաքական իրավիճակն այսօր Հայաստանում ոչ նպաստավոր է, եթե չասենք ճգնաժամային։ Եվ այս իրավիճակից անշուշտ պետք է շուտ դուրս գալ դուրս գալ անցնցում համանդրական ճանապարով, որտեղ մենք չենք կարող թույլ ասնել պետության հիմքերը։ Հայաստանում տեղված ներքաղաքական իրավիճակի մասին այսօր կզրուցենք Հայաստանի հանրապետության արտաքաղաք դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազարյանի հետ։ Որջուն պարոն Ղազարյան, շնորհակալ եմ Ձեր հրավերն ընդունելու համար։ Այսօր Երևանում տեղի ունեցան ակտիա, փակվեցին մի շարք փողոցներ՝ օրը շարունակ ազատության հրահարակում բազմահազարանոց ը ցույցեր են տեղ ունենում պահանջը 1-ն է Նիկոլ Փաշինյանի անապահ հեռացում, ռազմական դրութիան վերացում։ նախ սկսենք նրանից արդյոք այդ պահանջը ձեր կարծիքով Վարչապետի հրաժարականի արդարացի է եւ ինչով է հիմնավորված։ ու արդարացի համարելը կարծոյոք շատ քիչ է նման դեպքի համար, որովհետեւ դա այնքան ականհայտ է, որ իմ կարծիքով նույնիսկ քննարկելն անգամ իզուր է նման իրավիճակում, որովհետեւ Մենք իրականության մեջ տեսել ենք պաշտոնյաների հրաժարական ինչ որ անձնական կյանքի որոշ իրադարձությունների կամ որևէ ծրագրի ձախողման, որևէ խոստումի չիրականացնելու, այսինքն՝ པարզ կյանքի իրավիճակի պայմաններում բազմաթիվ պաշտոնյաներ հրաժարականներ են ներկայացրել։ Որիշ որ դեպքում պետք է լինի հրաժարական, եթե պետության ղեկավարի իշխանության օրոք հասկայական մարդկային զոհեր են եղել, եղել են հասարակական տարածքային կորուստներ, հասարակության մեջ առաջացել է լուրջ անկում, դերփոփshifts-ը տնտեսական, սոցիալական հետևանքները, այսինքն հայ ժողովրդի մասին խոսելիս կարծում եմ արդեն անցած էտապ է։ Եվ դա պետք է առաջին հերթին դիտակցեն հենց իշխանության ըգին գտնվող մարդիկ, որ այս պայմաններում, այս իրավիճակում, այս որոշումները կայացնելուց հետո այս հետévénքներին առរերեսվելուց հետո պարզապես յուրաքանչյուր օրը ավելի մտահոգում է մեր կյանքը եւ ավելի գեներացնում ոչ թե դժգոհությունը, այլ միգուցե նայվ ապելությունը, որը կարող է ունենալ կորցանալ հետévénքներ։ Ես կարծում եմ, որ դա հասարակական ընդհանուր պահանջ է, անկախ դրանից, թե մարդիկ ժամանակին ինչ դիրքորոշում են ունեցել, մարդիկ ժամանակին ինչ որոշում են կայացրել, նոր իրավիճակը, նոր հանգամանքները մասնիպում է հորովի վերաձևակերպել մեր կյանքը եւ ոչ մի կերպ դա չի կարող ասոցացվել եւ կապվել այն մարտկանց հետ, ովքեր մեզ դրել են այս վիճակի մեջ։ Բանjներից երկրորդը վերաբերում է ռազմական դրության վերացմանը, որը պիտի ազգային ժողովը կատարի, սակայն իշխող խմբակցության падգամավորները նշում են, որ այժմ դեռ ժամանակը չէ պատի վաղը չի ռազմական դրությունը վերացնելու։ Ես կարծում եմ, դա շատ անդուրջ ձևակերպում է, որովհետև անկախ դրանից, թե քաղաքական գործիչները ինչեր են հայտարարում, մենք նրանց այդ միասին են ապրում մեր կյանքը եւ հավասարապես են տեղեկացված մեր շուրջը թերինացող իրադարձությունների մասին։ Պարզ է մի բան, որ ստորագրվել է երեք պետությունների ղեկավարների հայտնի հայտարարությունը, այդ հայտարարությունը ամիջապես մտել է գործացական մեջ և այդ հայտարարության հաջորդող օրը պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարել է որ ամսի 10-ից ժամը 0600-ից լիակատար հրադադարի ռազմաճակատի բոլոր հատվածներում դրանից հետո գույություն չի ունեցել ոչ մի հարօտագրություն, որը կվկայի թեկուզ մի վայրում թեկուզ մեկ կրակոցով խաղաղության ռեժիմի խախտման մասին չկա որևէ կոգմի պատերազմող կոգմի հայտարարություն նոր պատրաստական մասին, ռազմական ագրեսիայի մասին, ռազմաճակատի ոչ շփման գծում արդեն տեղակայված են խաղաղապահ ուժեր, որոնց խնդիրն է ապահովել հրադատարի ռեժիմը եւ դա իրականության մեջ գոյություն ունի, եւ ակնհայտ է, որ այս պահին ռազմական դրութիան համար այն հանգամանքները, որոնք հիմք են հանդիսացել ռազմական դրություն հայտարարելու համար, միջազգային գույցություն չունի եւ մեր հասարակության մեծ էլ չկա դրամատրություններ կամ հասարակական կանք, որը բնորոշ է ռազմական դրությանը։ եւ ակնհայտ է, որ այս ռազմական դրության ռեժիմի պահպանումը ունի բացառապես քաղաքական նպատակներ, որովհետեւ սահմանադրական նորմ գույցունի, որ այդ պայմաններում չի կարելի պահանջել իշխանությունների վարչապետի կառավարության հրաժարականը։ Եվ ական հայտ է որ այդ ռեժիմը պահպանվում է միայն այդ քաղաքական նպատակներով, այսինքն իշխանությունը չարաշահում է իր դիրքը, падգամավորները, որոնք պարտավոր են իրավիճակից բխող որոշումներ կայացնել, այլ ոչ թե ընתարկվել կառավարության պահանջներին, մենք խորհրդարանական կառավարման երկիր ենք եւ կառավարությունը պետք է ընդարկվի խորհրդանի պահանջներին բայց այստեղ մենք գործունենք հաճարակ երկրից։ Դե տպավորություն չկա, որ մենք խորհրդարանական երկրից։ Ցավոք սրտի այդպես է, այսինքն տպավորություն այն է, որ մենք հարաբարակ մեկ անձի սուբյեկտիվ վարքագծի հետևանքները գրող դերևս մի գույծը նաև շատ քիչ նախադեպ ունեցող վիճակում ենք հայտնվել, որովհետև խորհրդանի քաղաքական մեծամասնությունը որոշում 2/3-ն է կա, ավելի քան 2/3-ն է խորհրդան, այսինքն բոլոր տեսակի որոշումները նրանք կարող են ընդունել։ Դա մի խորհրդան է, որը կարող է 4 ժամում առանց որևէ մեկի կարծիքի հարցնելու փոփոխություններ կատարել համառձության մեջ եւ այդ խորթանը պարզապես անգործություն, ծուլություն, իր պարտականությունները կատարելուց խուսափում, վախկոտություն է ցույցաբերում։ Չներկայանով parlament, չկայացնելով այն պատասխանատու որոշումը, որը պետք է մեր երկրի հանրային կյանքը վերադարձնի բնականոն հուն։ Ես էլ կարծում եմ շատ վտանգավոր դիրքորոշում է։ Վտանգավոր հենց իրենց համար։ Եվ մեր երկրի հասարակությունը, ընտրողները, ովքեր ընտրել են այդ падգամավորներին, падգամավոր, որը ինչեւ հիմա շատերը ցայն ծպտուն չեն հանել, իրենց տեսակետ իրենց ընտրողներին չեն ասել եւ իրենց անգործությունը չենել հիմնավորում, նիստեր են անում, որոնք ըստ էության կարծես թե խմբակցական հանդիպումն է երկրի վարչապետի հետ։ Լավ, ընտրողների մոտ հարց չի առաջանում, թե Եղբայր, ի՞նչ եք անում։ Ես քեզ ընտրել եմ։ Ի՞նչ եք կատարվում։ Ես կարծում եմ, որ այդպես չի մտահոգում դա, որ հարց չի առաջանում, կամ գուցե առաջանում է, այդ հարցը իշխորտեղ մտնում է փակուղի։ Ես կարծում եմ, որ ընտրողների եւ պատգամավորների հետ որևէ կապ գոյություն ունի։ Մեր ես առավելապես ինչ որ խոսում ենք, առավելապես վերաբերվում է իշխող խմբակցության պատգամավորներին, իմքայլը խմբակցության պատգամավորներին։ Իմ կարծիքով այդ խմբակցությունում չկա թեկուզու մեք պատգամավոր որը սեփական արժանինքներ ունենա աջակմամուր դառնալու համար։ Իր վաստակը քաղաքական կշիռը հեղինակություն ունենա։ Նրանք անպատասխանատու մարտիկ են։ Նրանք ընդդեմ հայտնվել են բացառապես մեկ հոգու, օක්տին տված հանդրային վստահություն, որն էլ պարզում է, է ոչ թե նրա օක්տին տված վստահությունը, այլ ուրիշների դեմ անվստահության դրսևորում։ Հետևաբար այդ մարտիկը մեզանից ոչ մեկի արժև այթեվում եւ իրենց փաստացի ընդրած այդ ավելի քան 800.000 մարդկանցից ոչ մեկի արժև պատասխանատու որ, չեն, որտեղ նրանք չենլ ճանաչում այդ մարդկանց։ այդ ոչ էլ այդ մարդիկ են նրանց ընտրելով ճանաչել նրանց։ Հետևաբար նրանք պատասխանատվություն չեն կրում։ Նրանցից պատասխանատվություն ակնկալելը չի կարելի։ Նրանք պատահական մարդիկ են։ Հանգամանքների ելումով հայտնվել են այդ կարկավիճակում։ Եթե ակնկալել, որ նրանք ունենան քաղաքական դիրքորոշում, սկզբունքայինություն կամ, չի գիտեմ, հայրենասիրություն, իրենց առաքելությունից, իրենց պաշտոնական լիազորություններից բխող warkagից, նրանք այդ ամենից ոչ մեկի հետ կապ չունեն։ Նրանք մանկորտի նման սпасում են ընդամենը մեկ հոգու ծույցումների, մեկ հոգու հանձնարարությունների, եւ այդպես են եղել, այդպեսի warkagից են դերսավորել ամբողջ 2.5 տարի ընթացքում, եւ մեր քննիների մեծ մասը ես նայ Այդ քիսի անդեմ ամորֆ parlamenti արկայությամբ է պայմանավորված։ Հակառակ parlamenti, որը պիտի պատասխանատվություն պահանջեր, հստակ հարցադրումներ կատարեր եւ որոշում կայացներ, բայց չենք տեսնում այս հարցադրումները։ Չենք տեսնում եւ կարծում եմ, որ պետք էլ չի ակնկալել, որ նորից եմ ցկտնում, դա պայմանավորված է նրանց կարգախավիճակով։ Նրանք ոչ մեկը падգամավոր դառնալու սեփական արժանիքներ չունեն։ Առանց բացառության։ Լավ, պարոն Ազարյան հասարակությունը նաև շոկային վիճակում եւ այսօր շատ շատներ հասկանում են որ ծիրտ չունեն նույն այդ պատգամավորից պահանջել որեգե բան մարդով նախինում սատարել է Նիկոլ Փաշինյանի գալ իշխանության այդ մարտիկ շատ հարցեր ունեն բայց նաև ծիրտ չունեն Չնայած որ ժամանակը իհոգուտ մեզ չի աշխատում եւ այս իրավիճակից լույսու է պետք նախագահը ներկայացրեց իր պատկերացրած ճանապարհային քարտեզը համանդրական ճանապարհ արտահերթ խորհրդարանական ընտրություններ ազգային համազայնության կառավարության նշանակում մինչև այդ սակայն իշխանության կողմից արձագանքն այն է որ մենք մեր տեղից չենք շարժվում Նիկոլ Փաշինյանը իր ճանապարհային քարտեզն է առաջարկում լավ արդյոք այս պայքարողները որ պահանջում են վարչապետի հրաժարականը եւ նույն նախագահը որ այդ ճանապարհային քարտեզն է առաջարկում արդյոք այս ճանապարհը այս ճանապարհ իրականացման համանadrական ուղին սпарված է ինչ է պետք անել որովհետեւ փաստացի ինչ է համանadrական ճանապարհը չինքում ես հrajarakan չեմ տալիս ինչ պիտի լինի որն է ельքը նախ ուզում եմ մի կարևոր հավելում ասել ձեր ասածին որ նախագահի դիկորոշումը ոնց որ ես հասկացա նրա ուղերձից դա ոչ միայն իր սուբյեկտիվ մեկնաբանություններ եւ դիկորոշումներ այլ այդ հայտարարության հաջորդող բազмаթիվ քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների, մտաոր շրջանակների, մտաորականների հետ ունեցած հանդիպումների գեներացումներ։ Այսինքն, ըստ եսության կարելի է ենթադրել, որ գույցոնի համընդհանուր քարտիկ, եւ կարծում եմ դա բացարձակապես պետք էի կապել տարբեր ակցիաներին, համrahավակներին, մարդկանց ֆիզիկական մասնակցության հետ, որովհետեւ եթե մարդիկ չեն գնում համrahավակների, դա դեռ չի նշանակում, որ իրենք սատարում են այս ռեժիմին կամ սատարում են այն որոշումներին կամ այն հետևանքներին, որոնք առաջացել են։ Կարծում եմ, որ հանրային աջակցությունը համընդհանուր է, համընդհանուր է, եւ այդ աջակցությունը adekvat քաղաքական warkagich դրսևորելը, դա չի կարող երբեք մարել այդ աջակցության ալիքը։ Եվ սա այն աջակցություն չի, գիտեք, ինչ որ մի երևույթիz մի partzbanis, որ եսօր անցնի վաղը միգուցե ավելի քիչ եւ այսպես կանցնի կգնա հակառակը հակառակը ես կարծում եմ որ բոլոր այն մարտիկ ովքեր որ հիմա պահանջում են վարչապետ եւ կառավարության հրաժարականը ես չգիտեմ անկախ նրանից դրանք ինչ կապերունեն իրար հետ այսնական արդյունքում իմ կարծիքով նրանք նրա ամենա լավ բարեկամներն են որովհետեւ այս քտրի այս этаպում քաղաքական հանգուցալուծումը դա լավագույն լուծումը կարող է լինել և ռարչապետի համար, և իր թիմակիցների համար, որովհետև գույցուն ունեցողը չտեսնելը այն փորձել մռացության տալը, այն փորձել ծերելը լայն արումով դրամադրությունները, տպավորությունները սայդ դեպքը չի, որ կարողանա արդյունք տալ։ Դա կարող է գեներացնել շատ ավելի մեծ դժգոհություն և կարողանալ անկախատեսելի հետևանքներ, որոնք կարծում եմ, որ ոչ մի բaragay պետք է դուլ չտալ, այսինքն ցանկացած դեպքում Բոլոր խնդիրների հանգուցալուծումը պետք է լինի համանդրական ճանապարով, պետք է լինի իրավական գործընթացներով եւ պետք է լինի համընդհանուր դիագնոզմ الدرا վերաբերալ։ Այսինքն մարտիկ ովքեր որ հիմա կարճած են իրենց աթորներին կամ անznական վտանգներ են տեսնում, պետք է հասկանան, որ յուրաքանչյուր ամեն օրը իրենց դնելու ամենի վատ վիճակի մեջ։ Բայց ցավոք սա ինձ մոտ օրինակային տպավորությունն է որ վարչապետը դա չի դիտակցում եւ կա այո մեկ ճանապարհ համանadrական արտարետ խորհրդանական ընտրությունները այդ համանadrական ճանապարհը բայց մարտիկ հայտարարում են որ ոչ չեն գնալու եւ նույնիսկ վարչապետն ասում է որ 6 ամիս ժամանակի հարկավոր այսպես ասած 6 ամիս ժամանակ է կարծես թե uzun բայց պատրաստ չի գնալ այս պայն այդ հանգուցալից մանա հաշվի նստել այո մտավորականների որոնց շատերին մենք տեսանք նախագահի այդ հանդիպմանը հասարակական կազմակերպությունների, առասարակ մտավոր մտավորական շրջանակներով, ովքեր ակտիվություն են ցուցաբերել, այո, նույն պահանջին են եւ նախագահը իմիեր ելել կարծես թե բոլորի կարծիքը, բայց վարչապետը եւ իշխող թիմը չի ուզում դա անցնել։ Ցանկացած իշխանություն կարող է գույցուն ունենալ միայն այն պարագայում, երբ ունի հանրային նվազագույն վստահություն։ Ես կարծում եմ այդ վստահությունը այսօր բացակայում է անկախ դրանից թե մարդիկ դա որտեղ են արտահայտում իրենց տանը նստած իրենց սրահներում իրենց ծանր առալողությունների մեջ հրաժեշտի իրենց իրերը ազատագրված տարածներից հայաստան տեղափոխ բեռնատարում այդ անվստահությունը այսօր ինք կարծիքով գրում է համընդհանուր բնույթի դաջ տեսնելը սակայն իրականությունից կտրվել է նշանակում։ Հիշեք 2018 թվականին, երբ որ կարճ հանդիպում ունեցավ Վարչապետ Սերգե Սարկիսյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեվ, նա նրա մեղադրում էր այն բանի համար, որ նա չի դիտապետում երկրում նոր ստեղծված նոր իրավիճակին եւ որ իր հետ չէր կարելի խոսել որպես 7% քաղաքական ուժ ներկայացնող մեկի հետ։ Դե դեպս այդ, այդ պահին իմ կարծիքով նա ճիշտ էր, որովհետև նա այդ պահին 7% ներկայացնող չէր։ Ես կարծում եմ հիմա ինքն է հայտնվել այդ վիճակում, որ պետք է հաշվին նստի նոր իրողությունների այդ։ Այն ինչ վիճակի մեջ որ ինքը դրել է մեզ բոլորիս, մեր երկրին, մեր ժողովրդին, այն որոշումները, որ ինքը կայացրել է եւ պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում եւ դրանից հետո, այդ հետեւանքները պետք հայտարը, է ունենան պատասխանատու։ Այսօր էլ էինք հայտարարում, որ ինքնն է ունի թիվ 1 պատասխանատուն, բայց այդ պատասխանատվությունը պետք է դրսևորվի կոնկրետ քայլերով, եւ այդ կոնկրետ քայլերը դա վեցամսվա աշխատանքային ծրագիրը չի հաստատ։ Զախող իշխանությունները այդպիսի բնավորություն ունեն, միշտ կտրվում են իրականությունից եւ այստեղ է սկսվում ցախողների շարքը։ Պարոն Ղազարյան, դուք արտակագ դեսպանորդ եւ լիազոր նախարարի կոչում ունեք։ Հնչո մեղադրանքներից մեկը այն էր, որ Վարչապետը առիթ են այո տվել պատերազմի, Ալիևը իր հարցազրույցներում եւս այդպիսի ակնարկներ էր անում, որ ես ինչបាន ացեմ այս մարտու հետ, որը փաստացի բանակցային process-ը մտցրել է փակուղի։ Դուք համաձայն եք այն տեսակետների հետ, որ արտաքին քաղաքական առումով մենք դժվարին դակացության մեջ ենք հայտնվել, ոչ թե պատերազմը, պատերազմի ընթացքում մենք Լավ չէ արձագանքը ինձ հանդեպ։ Ես այդ իմաստով կարող եմ հողոմանալ միայն փաստերին։ Վարչապետ Փաշինյանի Բա իշխանության գալուց հետո հայ ադրբեջանական բանակցությունները Լեռնային Ղարաբաղի ինքնիշխանության չեն ունեցել։ Չնայած այն բանին, որ դա Արտակին գործերի նախարարության համար, իրենց կայքում դեղアドված տեղեկատվությամ յեղել է թիվ 1 առաջնահերթություն՝ Լեռնային Ղարաբաղի ինքնիշխանության բայց փաստացի բանակցություններ հայ-ադրբեջանական տեղի չունեցել։ Վարչապետ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահի միջև տեղի ունեցել ընդհանրեն մեկ պաշտոնական հանդիպում Վիեննայում, այսինքն հանդիպում, որը հատուկ կազմակերպված է երկու պետությունների ղեկավարների համար։ Նրանց միջև եղել են տարբեր հանդիպումներ՝ տարբեր առարողությունների ժամանակ, ասենք, ֆուտբոլային ստադիոնում կամ ԱՊՀ երկրների ղեկավարներ կամ Դավոսում կամ Մյունխենում որ մասնավոր կազմակերպությունների կողմից կազմակերված չնաթ հերինակավոր միջոցառումների շարժանակներում ընդ որում Վիեննայի հանդիպումը չի արձանագրվել իբրև բանակցություններ այլ արձանագրվել է իբրև հանդիպում երկուսի միջև տեսակետներ փոխանակելու համար բանակցություններ որի ընթացքում կքնարկվեն կոնկրետ խնդիրներ իրավիճակը շտկելու իրավիճակից դուրս գալու կոնկրետ լուծումներ մեխանիզմներ հայ ադրբեջանական բանակցություններ տեղի չեն ունեցել Ես եթե չեմ լինում բանակցություններ, ապա դա տաներու է կոնֆլիկտային իրավիճակի պայմաններում, դա հանգեցնում է կոնֆլիկտի սրման եւ նաեւ ռազմական դրսեւորման։ Ավելին ասեմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանի աշտոնավարման շրջանում նա հակադրվեց ամբողջ միջազգային հանրության հետ, որովհետեւ նա հայտարարել է, որ ինքը իրավասու չէ բանակցել Արցախի հարցում, Արցախի անունից, որովհետեւ Արցախի ժողովրդը չի ընտրել իրան։ Եվ ինքը իրավասու՞ չէ բանակցել Արցախի անունից։ Արցախի անունից կարող է բանակցել միայն Արցախի նախագահը։ Այն ժամանակ Բակո Սահակյանը կամ Արայիկ Հարությունյան։ Սա իր դեսակետն է։ Բայց միջազգային հանրությունը, որը ստեղծել էր Եհակիմ Մինսկի խմբի համանախագահությունը, հայկական կողմից պաշտոնական բանակցող մշտապես ճանաչել է Հայաստանի պետության ղեկավարին։ Եվ եթե դու միակողմանի դուրս եց գալիս բանակցային գործընթացից, Եվ ճունես, նույնիսկ համանախագահ երկրներից որևէ մեկի համաձայնությունը, ապա դրան ամիջապես հաջորդում է եւ հաջորդեց պաշտոնական արձագանքները, որ բանակցային ձևաչափի փոփոխություն որևէ կողմ չի նախաձեռնում։ Այսինքն մենք հայկական կողմը ստեյությալ պաշտոնապես դուրս եկավ բանակցային գործընթացից հայտարարելով, հակադրվելով համանախագահ բոլոր երկրների որոնք ստացել են միջազգային մանդատ այդ այսինքն ամբողջ համաշխարհային հանրության հետ նա դեր ունեցավ տեսակետների հակադրություն ավելին երբ ակնկալվում էր որ, ակն որ հայկական կողմը որոշակի զիջումների պետքա գնա ստանալով դրա դիմաց արցախի կարգավիճակ այդ կարգավիճակի շուրջ պետք է լինեն բանակցություններ եւ այլն դրան հաջորդեց այսինքն բանակցային գործընթացից աստեայության դուրս երկողը որը շարունակում է միջազգային համայնության համար մնալ որպես պաշտոնական բանակցող, հանդես եկավ հայտարարություններով, որ սա Հայաստանը եւ վերջ, ոչ մի թիզ հող մենք չենք դรามադրելու։ Եղան քաղաքական հայտարարություններ պաշտպանության նախարարի կողմից, որը վարչապետը վերագրեց իրեն, որ նոր ապատերազմի դեպքում կլինեն նոր տարածքներ, եւ մեր հասարակությունը ձեւավորես նաեւ այդպիսի սпасելիքներ։ Եվ հիմա մենք ունենք այս ծիրողությունը։ Եվ ոչ մեկ չի ուզում դրա մար պատասխանատվություն կերել։ Ինց հետա քքիր, ասենք, վարչապետը երբ որ սնորագրումը արտաքին գործերի նախարարի աշտոնանք անելու որոշում։ Իր իրեն պիտի քա հետա քի, չէ՞, թե նախարարն ջիա հեռանում պաշտոնից։ Եթե դա ցախողման համար է, իսկ դա ականհայտ է, որ դա ցախողման համար է։ Բապա ինքը նրա ամիջական ղեկավարն է։ Արտաքին գործերի նախարարությունն ասում է, որ իրենք դեղյակ չեն նոր օրինակ, օրինակ սնորագրվող փաստաթղթեր։ Դա ալիևես ցախողում է։ Դա ալիևես հայտ որ որովհետև նման որոշումները չեն կարող կայացվել 1 ռոպեյում, 1, այսինքն երբ որ հասցվել է արդեն այն վիճակին, որ 1 ռոպեյում ստիպված պետք է գա, դա արդեն զախողում չէ, դա արդեն խայտառակություն է։ Իսեթե նախարարը աշտոնանքի արվում հենց դրա համար, ապա էլ չգիտեմ թե ինչ է մտածում նախարարի ամիչական ղեկավարը։ Այն էլ արտաքին քաղաքականության առումով, երբ որ բոլոր ժամանակներում, բոլոր երկրներում Պետությունների արտաքին քաղաքականությունը ղեկավարում են պետությունների ղեկավարները։ Այսինքն դիվանագիտության իսպար բացակայությունն է մեզ մերել այս վիճակին։ Ավելին ասեմ, դες նոր բաներ մենք նոր ենք, ենք իմանում։ Պաշտպանության գլխանախարարության գլխավոր штаբի պետը հայտարարեց, որ դեռ հունիսի 18-ին վարչապետին զեկուցվել է անվտանգության խորթի nist-ում, որտեղ ներկայնի արտաքին գործերի նախարար։ Զեկուցվել է ռազմաքաղաքական իրադրության մասին, որտեղ Լավագույն լուսումը համարվել է պատերազմից խուսափելը։ Ինչ քրքիր է, ես այսօր փորձեցի նայել մեր աշխատանքային աշխատանքային գրաֆիկները հաղորդագրությունները հունիսի 18-ից հետո։ Ինչ ջանքեր է գործադրել արդ գործնախարարությունը վարչապետի անձը, որը պիսի հիմք ընդունելով ռազմակախական նոր իրողությունը խուսափեն պատերազմից։ Ինչ նոր բանակցություններ են վարել։ Ինչ հանդիպումներ են ունեցել այդ ժամանակահատվածում դրանից խոսապելու համար։ Ու բարձումա կատարյալ անգործություն։ Հանցավոր ինքնավստահություն, չհիմնավորված ինքնավստահություն, յերևակայական ապատկերացումներ եւ դաժան իրականություն։ Դրա մասին միշտ խոսվել է պոպուլիզմի մասին, շոուների մասին ճորոմ խոսքերի արտահայտությունների խոստումների որոնստակ աստեյության քիչ գործ է եղել ավելի շատ խոսք ավելի շատ լայֆեր քան իրականություն ցավոք սրտի սա է եւ լրրալ չնկատել սա նույնպես հանցագործություն է ես թվում է ամեն դեպքում ունենք այն ինչ ունենք մես ուշ գորով որը պիսի ծեղծված իրավիճակից դուրս գանք անցնում եւ այսպես ասած հաղթանակած հաղթելու է իվերչո ժողովուրդը, հաղթելու է մեր պետականությունը, պիտի լինենք ամուր, պիտի լինենք միասնական եւ այս փորձությունը հաղթահարենք, շարունակենք ապրել մեր հզոր հայրենիքում։ Երկիր մեդիա եթերում ազգային օրա կարգներ կհանդիպենք։